Բարի երկու խոսքի իրավունքներ հայկական երկրորդ եթերում զրուցելու ենք Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Ելքնբակության ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանի հետ բարձր շնորհակալ եմ, որ համեցել եք հարցազրույցի։ Այսօր ավարտվեցին գլխավոր ֆինանսական փաստաթղթի շուրջ քննարկումները եւ ելքը 2018-ի բյուջետային քաղաքականության հետ որևէ հույս չի կապում։ Ավելին հայտարարում է, որ կառավարությունը վարում է աղքատության խորացման քաղաքականություն։ Ինչով եք ոչ ադեկվատ համարում բյուջե 2018-ը եւ ինչու՞։ Լսեք, արդեն բազմիցս ասվել է, բայց այս եթերը նույնպես կարող ենք օգտագործել եւ մեր բնակչությանը տեղեկացնել, որ 18 թվականի բյուջեով չի նախատեսվում ոչ նպաստների, ոչ թոշակների, ոչ աշխատավարձերի բարձրացում, ինչպես նաեւ չի նախատեսվում որևէ զարգացմանը միտված ծրագիր։ Ընդհակառակը նախատեսվում է այս չբարձրացումների հետ նաեւ թանկացումներ, հարկային բեռի ավելացում, նաեւ նախատեսվում է 5500 պետական աշխատողների կրճատում։ Ինչը ըստ էության մեր կարծիքով սոցիալական մեծ բեռ է դնելու էլի մեր քաղաքացիների վրա, մեկ, երկրորդը սոցիալական բևեռացումը ավելի է խորացնելու, եւ երրորդը արդեն կրկնեց նշեցի, կրկնեմ հիմա, որ զարգացմանը միտված ծրագրեր չկան բյուջեում, այսինքն ծախսեր, որոնք ապագայում մեզ համար կարող են յետ վերադարձնել բյուջե, որպես եկամուտի տեսքով, հա զարգացման ուղված ինչ որ ծրագրեր, չկա որևէ բան, այսինքն սա եղածը մի քիչ կրճատելու եւ այնպես ինչպես կա պահպանելու ծրագիր է։ Ինչը ըստ էության վատ ուղերձ է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այսինքն մենք քաղաքացիներին ասում ենք, որ 18 թվականին ձեր եկամուտները չեն ավելանալու, ընդհակառակը հնարավոր է նվազեն, ավելին զարգացման ապագային միտված ռազմավարական ծրագրերը չեն իրականացվելու։ Ազնվություն է դա, թե անկարողությունը ձեզ լավ չէ ավելի քիչ խոսել, խոստանալ շատ անել, քան շատ խոստանալ եւ չանել այդ շատը։ Գիտեք, արդեն շատ խոստացվել է, եկեք սա ֆիքսենք, որովհետեւ նախընտրական փուլում այս կառավարությունը շատ խոստումներ տվել է, ակնկալիքներ ձևավորել է, դրան համապատասխան ձայներ ստացել է, բայց հիմա իրական կյանքում, որ պետք է կյանքի կոչի դա չի ստացվում։ Ինչու՞, որովհետեւ տրված խոստումները անիրական են եղել, մեկ, եւ երկրորդը հիմա ասել, որ այս բյուջեն ազնիվ է ներկայացած, որովհետեւ թե այդ հնարավորությունը դեռ ներկայացել, մինչև այդ պետք է հիշենք տրված խոստումները, դրա դիմաց ստացված քվեն եւ այսօրվա մեր իրավիճակը։ Այսինքն պարզ է, չէ՞, քարոզարշավի ժամանակ մարդկան չեն ասել, որ 5500 մարդ կրճատելու ենք։ Չեն ասել, որ աշխատավարձերը, թոշակները, նպաստները չեն բարձանալու։ Չեն ասել, որ օրինակ կրթության ոլորտի ծախսերը գնալով նվազեցնելու ենք ՀՆԱ-ի համատությամբ։ Չեն ասել, որ օրինակ սոցիալական բեռը ավելի է մեծանալու, որովհետեւ հարկային դաշտում խնդիրներ ունենք։ Ասել են հակառակմանները, հիմա հակառակն է տեղի ունենում, անկարողություն ես կգնահատեի։ Ոչ էլ լինի, եթե մի օր ՀՀ քաղաքական ներկապնակում հայտնվեր քաղաքական ուժ, որը նաև ալենդրանքային բյուջեի նախագիծ ու ծրագրեր կներկայացներ, որ ընդունված է աշխարհի զարգացած երկրներում, ես մեջ բերեցի իշխանական ուժի ներկայացուցիչներից մեկի խոսքը։ Հարցը հետևյալն է, ինչու դուք չարեցիք նման քայլ, որովհետև չէիք ուզում գաղտնազերծել, այսպես ասեմ, քաղաքական ձեր թիմի տնտեսագիտական ունակությունները, լավ իմաստով իհարկե առանց հեգնանքի եմ ասում սա, թե այլ պատճառ կա։ Ի վերջո քննադատելը բոլորս գիտենք, որ շատ հեշտ է, բայց դեղատոմս առաջարկելը ոչ այդքան։ Իրականում այլ պատճառ կա, որովհետև ալտերնատիվ այլընտրանքային բյուջե ներկայացնելու համար դու պետք է ունենաս որոշակի ուղերձներ եկող հակառակ կողմից, որ քո ալտերնատիվ բյուջեի ինչ որ մի հատված, ինչ որ մի մաս ամեն դեպքում հնարավոր է, որ հակառակ կողմը, այսինքն տվյալ պարագային գործող իշխանությունը ընդունի, եւ ընդդիմությանը բեռնել, ծանրաբեռնել նման բեռով ու ասել, այ դուք գնացեք ալտերնատիվ բյուջե գրեք, բերեք, մենք դա կտեսնենք, ընդդիմությունը գիտի այսօր, որ իշխանությունը կոնստրուկտիվ տրամադրված չէ ընդդիմության որևէ առաջարկի հետ կապված։ Ընդդիմության կողմից ներկայացված առաջարկները ձևակերպվում են հետևյալ կերպ, որ ձեր այս լավ առաջարկը դեպի դժոխք տանող ճանապարհ է, ըստ ծեվի ձևակերպումներ են տրվում, եւ հետո ակնկալում են ալտերնատիվ բյուջեի նախագիծ։ Իրականում դա հիմնական քննադատությունը, թիրախավորված քննադատությունը ծրելու լավ միջոց է, ասելու որ դե գիտեք ինչ կան նրանք քննադատում են, բայց օրինակ այ ալտերնատիվ բյուջեի նախագիծ չէ։ Առաջարկեիք թող չընդունեին հիմա շատ։ Չէ, պարզ է, բայց եթե դու զգացողություն ունենաս, որ քո կատարած աշխատանքը այդ մասով, քո ծախսած ռեսուրսը կարող է ինչ որ 5%-ի չափով գոնե կյանքի կոչվել, դու դա կանես։ Մենք ունենք ուղերձներ հստակ իշխանությունից, որ որևէ տոկոսով դրանք կյանքի չեն կոչվելու։ Սա մեկ, որովհետև դա մեր տեսլականն է ու մեր մտածումները ընդհանրապես հակասելու են այս մտածումներին, եւ երկրորդը, այդ ժամանակն ու ռեսուրսը մենք ծախսելու ենք եւ ծախսում ենք իշխանության կողմից ներկայացված ծրագրերի մոնիտորինգի, վերահսկման եւ փոզսման վրա, ինչը որ այսօր անում ենք։ Այսինքն մենք մարտարավեր ենք նետում մեր հարցերի, մեր ներկայացած նախագծերի ձևով, եւ ցույց ենք տալիս, որ իրենց ներկայացած ծրագիրը կենսունակ չէ կամ
կոնկրետ հիմնված է ոչ ռեալ փաստերի վրա, այսինքն այդ օդ խոստումները, ով է բացահայտում այսօր, բացահայտում է այլ ինդիմությունը, որը խորհրդանում օրինվուն աշխատում է։ Շատ լավ, բյուջեից տեղափոխվենք մի փոքր այլ հարցություն, ամրան ասում էիք, որ ելքն ամեն ինչ անելու է Սերժ Սարգսյանի վարչապետ դառնալու ծրագիրը խափանելու համար։ Նախ որտեղից գիտեք, որ Սերժ Սարգսյանը վարչապետ դառնալու ծրագիրը իրականացվում, եւ արդյոք այսօր էլ եք այդ կարծիքին, հիմա էլ եք այդպես մտածում։ Նախ պետք է ասեմ, որ առանձին հարցազրույցներում ինչ-որ նման ձևակերպումներ եղել են, բայց Դաշինքի մոտեցումը հետևյալն է, որ մեզ համար անընդունելի է Սերժ Սարգսյանի ամայթում որևէ անձի երրորդ ժամկետը։ Եվ եթե մենք դա նայում ենք որպես երրորդ ժամկետ, եւ դա այդպես էլ կա, մենք ասել ենք, որ մեզանից կախված ամեն բան մենք կանենք, որ դա տեղի չունենա։ Երբ որ ժամանակը կգա եւ կհայտարարվի, դուք ճիշտ նշեցիք, չկա նման պաշտոնական կարծիք կամ տեխնազույի առաջադրում, մենք մեր հայտարարությամբ կամ մեր գործողություններով հանդես կգանք, քաղաքացիները կտեսնեն։ Ձեզ համար ինչ տարբերությունով կլինի վարչապետը 2018-ի գարնանը, եւ նույնը մինչեւ 2022 թվականը քաղաքական ուժը իշխող հանրապետական կուսակցությունն է։ Եթե գիտեք, եթե մենք օրինակ Գերմանիայի մասին խոսենք, կայացած ժողովրդավարական պարլամենտական համակարգի, կարող էինք նաև այդ ձևակերպումը տալ։ Հայաստանի պարագայում շատ մեծ տարբերություն կա, որովհետև մերս մոտ ինստիտուտները կայացած չեն, անձերից շատ բան է կախված Հայաստանում, եւ հետեւաբար ամեն բան անձնավորված է։ Եվ քաղաքականությունն է իշխողը, բայց քաղաքականությունն է իշխողը, բայց անձնավորված է ամեն բան, ես կրկնում եմ, այսինքն եթե չլիներ Սերժ Սարգսյանը հանրապետական կուսակցությունից, հանրապետական կուսակցությունը չէ լինի այսօր այդ հանրապետական կուսակցությունը։ Եթե վարչապետը չլինի, միևնույնն է լինելու է հանրապետական կուսակցության նախագահը, ճիշտ։ Գիտեք, հանրապետական կուսակցությունից որևէ մեկը կարող է լինել, որը որ կարող է նոր մոտեցումներ բերել քաղաքական դաշտ եւ քաղաքական համակարգ։ Մեզ համար ըստ էության չկա հանրապետական կուսակցության ընդունելի տեխնացու, բայց մյուս կողմից նաև մեզ համար անընդունելի է նույն անձի երրորդ ժամկետը։ Սա է պաշտոնական դիրքորոշումը, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ անձին, այսինքն երբ որ Սերժ Սարգսյանին առաջադրեն որպես տեխնացու, այն ժամանակ բնականաբար Ելք Դաշինքը հանդես կգա իր մոտ։ Շատ լավ։ Փողոցների անվանակոչության թեման ինչու սարեցք, ասեք, ինչու բարձրաձայնեցիք, ինչու քննարկեցիք։ Չի սարել։ Հիմա ինչի՞ սարել։ Ուրեմն փողոցների ամանապահության թեման նախաձեռնել է Ելք Երևանի խմբակցությունը, Երևան քաղաքի ավականու խմբակցությունը, եւ այն շատ բուրըն քննարկվեց հենց նախաձեռնությունը գաղափարաշրջանություն միջտներից հետո, եւ հիմա ես կարող եմ ասել, որ այս պահին մենք ունենք տեղեկություն, որ հանձնաժողովը համապատասխան Երևանի քաղաքապետարանին տվել է բացական եզրակացություն Ելքի նախաձեռնությանը, սակայն նախաձեռնությունը չի ընդգրկվել նիստե յուրակարգ եւ դեռևս չի քվեարկվել եւ մերժվել, ինչը որ ակնկալվում է հանրապետական խմբակցության կողմից, որովհետեւ արդեն տրված է բացական եզրակացություն։ Իստե որտեղից է ծնվել նախաձեռնությունը, գիտեք, Ելքը իր քարոզարշավի ժամանակ, Երևանի ավականու ընտրությունների ժամանակ ուներ հավաքած համապատասխան թողստորագրություններ, այսինքն կար նախաձեռնություն Լեոնիդ Ազգալդյանի անվան փողոց ունենալու այլ հայ մեծերի, եւ այդ նախաձեռնությունը ներկայացվել է, այսինքն այնպես ինչպես որ քարոզարշավի ժամանակ դա եղել է պլատֆորմի մասը։ Շատ լավ, ամսի 24-ին Եվրոասոցիացիան համաձայնագրի ստորագրման հետաձգման պատճառ ինչը կարող է հանդիսանալ։ Այստեղ շատ կարևոր հանգամանք կա, մենք Եվրոասոցիացիան համաձայնագիրը չենք ստորագրելու, մենք խորը եւ համապարփակ, խորը եւ համապարփակ ասոցիացիան համաձայնագիրը այստեղ է, այս համաձայնագիրը այստեղ է, այսինքն տարբերությունները շատ մեծ են, կրճատ այսպես են անվանում, որտեղ մենք արդեն բաց ենք թողել դրա ստորագրելու հնարավորությունը, այս փաստաթուղթը շատ կարևոր է մեզ համար, եւ այն չստորագրելու միակ պատճառը կարող է լինել Հայաստանի չմասնակցությունը արևելյան գործընկերության գագաթնաժողովին, իսկ Հայաստանը հնարավոր է չմասնակցի մեկ դեպքում, եթե վերջնական ընդունվող այդ հայտարարության տեքստ, ասեմ, դեկլարացիան, ասեմ, հա, ինչ որ ձևակերպումներ ունենա, որը ըստ էության հակահայկական կլինեն կամ բարենպաստ չեն լինի Լեռնային Ղարաբաղի քտրի հակամարտության կողմից։ Բայց այն նախաստորագրվել է, չէ՞։ Այո, դրա համար ես կարծում եմ, ի սկզբանե պետք չէր այս փաստաթուղթը ստորագրելը կապել գագաթնաժողովի հետ, այսինքն առանձին միջոցառման ժամանակ սա կարելի է ստորագրել, բայց քանի որ արդեն կապված է, ես կարծում եմ Հայաստանը անգամ այդ պարագայում հնարավոր է, հնարություն ունի, կարող է գնալ մասնակցել, մեր ներկայացուցիչները կարող են գնալ մասնակցել, ստորագրել շրջանակային համաձայնագիրը, բայց չմիանալ վերջնական այդ հայտարարության տեքստին կամ ստորագրել մեկ այլ հնարավորություններով։ Այս պահին ես կարող եմ ասել, որ մեր տեղեկություններով
Հայաստանի մասնակցությանը խանգարող որևէ խնդիր չկա, եւ ես մեծ հույս ունեմ, որ Հայաստանի ներկայացուցիչները, դա կլինի նախագահի տեսքով, թե արտգործնախարարի կմասնակցեն եւ կմիանան, կվավերացնեն, կստորագրեն փաստաթուղթը։ Շատերի մոտ կեղծ սպասում կա, նաեւ ձեր ընդդիմադիրների մեղքով, որ վերջ նոյեմբերի 25-ին մենք արտանանալու ենք այլ Հայաստանում։ Ինչեր դեռ պետք է արվեն, եթե այսպես արդեն ավելի բանական մոտեցում ցուցաբերենք, որ մենք սկսենք ապրել այդ այլ Հայաստանում, եւ ինչով եք դուք ելքի ներկայացուցիչներ տպաստելու այդ ամենին։ Եթե խոսքը գնում է շրջանակային համաձայնագրի իրականացման փուլերի հետ, ասեք, իրապես կեղծ կլինի սպասումը ասել, որ այս ստորագրումից հետո, եթե այն ստորագրվի, Հայաստանը մյուս օրը այլ Հայաստան կլինի։ Մենք դրանով ոչ Հայաստանը ասոցացնում ենք Եվրոպական միության հետ, ոչ ազատ շուկա ենք մտնում, մենք դրանով ուղղակի արձանագրում ենք Հայաստան-Եվրոմիություն եղած բարձր հարաբերությունները, որ մենք ունենք, բայց չունենք դրա համար համապատասխան փաստաթուղթ, որովհետև եղած փաստաթուղթը իրավական հենքը հին է։ Եվ ճանապարհային մի մեծ քարտեզի ենք միանում մենք, որով որ Հայաստանի տարբեր ոլորտներում պետք է բարեփոխումներ արվեն, այսինքն Հայաստանը ստանձնում է պարտավորություններ, քաղաքական, տնտեսական հնարավորինս քիչ, որտեվ ՀԱՏՄ-ի հետ խանգարող բաներ կան, դատաիրավական ոլորտում, տարբեր ոլորտներում բարեփոխումներ իրականացնելու, այդտեղ մշակույթից սկսած մինչև էներգետիկ ոլորտը կա, եւ ելք դաշինքը որպես խորհրդանում ընդդիմադիր խմբակցություն եւ ընդդիմադիր ուժ Հայաստանի Հանրապետությունում պետք է ամեն բան անի, որ Հայաստանի կողմից ստանձնած պարտավորությունների հետևի, եւ ամեն բան պետք է անել, որ այդ պարտավորությունները պատշաճ կատարվեն։ Մենք տեսել ենք բարեփոխումների իմիտացիաներ, եւ շատ կարեւոր է, որ այն բարեփոխումները, որ մենք հիմա ստանձնում ենք, դրանք ի կատարածվեն։ Եթե դրանք այնպես ինչպես նշված են համաձայնագրում, կյանքի կոչվեն, մոտավորապես 1-2 տարի հետո հնարավոր է, որ մենք տարբեր ոլորտներում փոփոխություններ տեսնենք, եւ դրանցից մեկը կարող է լինել նաեւ վիզայի ազատականացումը, խոսքը Շենգեն վիզայի մասին է։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքներ, խոսքի իրավունքներ Էդմոն Մարուկյանը, Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահը եւ ազգային ժողովի պատգամավոր, ելք խմբակցությունից մենք կհանդիպենք, ցտեսություն։